ես, ով ոնց պոդլի խոդ ա արել։ Ես իմ ամենահավատարիմ մարկած չեմ կարա վստահել։ Միլիոն դոլարի համար ախպերը ախպորն ա խփում, որ մնաց քեզ չխփել։ Դե խոսա։ Մի բան ասա, տենանք ոնց ենք էս սիտուացիայի տակից դուրս գալու։ Մտածում եմ կոշտ։ Ասա, Սուսո։ Հա, հարմար է։ Ղևոնդյան, հա։ Երկար են մնացել մոտը։ Հասկացա։ Սուսոն էդ հիվանդանոցում ա աշխատում, որտեղ Հովոն տարել ա Խանին։ Ինչ էր ասում։ Բժշկի ազգանունն ասաց, Ղևոնդյանը։ Թերապևտ ա, բայց ինչ են իրար հետ խոսացել, չգիտի։ Այսօր էլ հերթապահ ա հիվանդանոցում։ Հենց հիմա այդ հիվանդանոց են գնում։ Այդ բժշկի հետ խոսալ ա պետք։ Վիլեն, դու չես կարա տնից դուրս գաս։ Քաղաքում ինչքան շուն կա, քեզ ա ման գալի։ Դու սկի չես հասնի հիվանդանոց, գնաս, Հովոն կգտնի քեզ։ Ես կգնամ։ Արես, գիտեի, դու խելացի տղա ես։ Այսինքն։ Այսինքն այն, որ դու հիմա միակ մարդն ես, որ չերես քեզ կարան հելնեն իմ վրա։ Հենց որ քո տնից դուրս գալն էլ ա վտանգավոր։ Քեզ գտան, հելնելու են իմ վրա, կոշտ։ Նրան բա ինչ անենք, բժշկի թեման հաստավի տանենք։ Չէ։ Այդ բժիշկը միակ բանալին ա, որի միջոցով կարանք Հովոյի գաղտնիքը իմանանք։ Ոնց կարանք իմանանք, եթե ոչ ես, ոչ դու չենք կարա տնից դուրս գանք։ Զանգի Սևակին, ասա թող գա։ Սևակը կօգնի մեզ։ Եթե ճիշտ ներկայացնենք, սաղ կօգնի։